4 ճաշի գտել կամ 5 առավելագույնս։ Մեկ անգամ խառնենք եւ կանջատենք։ Մնացած ավելորդ հեղուկը ընթացքում արդեն սառչելու, ընթացքում քաշվելու է եւ հլավը ձեռք է բերելու իրեն բնորոշ տեսք։ Ջեր, ողջույն բոլորին, հարգելի տվորդներ, այսօր համեղ բրնձով հլավ ենք պատրաստելու, բրնձով հավի մսով, ողջ ընտանիքի համար, արագ անցնենք գործի։ Մեզ անհրաժեշտ է լինելու բասմացի տեսակի բրինձ կամ ցանկացած բարձր որակի բրինձ 150 գրամ, հավի միսը անհրաժեշտ լինելու, այստեղ ինձ մոտ բացի հավի դոշից կես հատ հավ է, մոտ 5-6 կտոր, անհրաժեշտ է լինելու 1 գազար, սող, սխտոր, համեմ, թարմ և բուսայուղ։ Եվ իհարկե համեմունքներ կխոսենք մի փոքր ավելի ուշ։ Դե ինչ, առաջնահերթ գազարը անցկացնում ենք քերիչով։ Սոխը կտրատում ենք միջին կտորների, կարծում եմ կես գլուխը լրիվ հերիք է մեզ, մեկը շատ է, այսպես մանրացնենք և բաժանենք այսպիսի կտորների։ Դե ինչ, հիմա կտրատենք թարմ համեմը և կարողենք արդեն մոտենալ կրակին։ Բաժանում ենք միջին կտորների, այսպես։ Դե ինչ, առաջնահերթ 4 հավայի մեջ լցնում ենք բուսայուղը և թեթևակի տապակում ենք հավի միսը։ Մի թեթև տապակելուց հետո ավելացնում ենք արդեն գազարը և սոխը։ Կրակը իջեցնում ենք և տապակում միասին։ Դե ինչ, մի քանի րոպե խառնելուց, կարմրեցնելուց հետո ավելացնում ենք համեմունքները այստեղ, 1 թեյ գդալ խմելի սունելի, 1 թեյ գդալ սվանական աղ կամ մի փոքր ավելի պակաս, սև պղպեղ մոտ կես թեյ գդալ, քաղցր պապրիկա և գազարի համեմունք այսպես։ Չենք մոռանում աղի մասին, սակայն ասեմ, որ աղի փոխարեն ես օգտագործելու եմ այսօր սոյայի սոուս, կավելացնենք 3-4 ճաշի գդալ կամ 5 առավելագույնս։ Հիմա մի անգամից ավելացնում ենք բրինձը, այս ամենը հիմա լավ խառնում ենք այսպես, որպեսզի բոլոր բաղադրիչները խառնվեն։ Եվ ավելացնում ենք այնքան սառը ջուր, որպեսզի միսը ծածկված լինի կիսով չափ, այսպես բավական է։ Եվ ես մեկ անգամ այսպես կխառնենք ներքևից վերևից, այսպես։ Հիմա կարելացնենք մեկ հատ կամ կես հատ սխտորը, որ սկզբորի մասին ես սկզբում խոսեցի, կծածկենք կափարիչով և կասցնենք երբ մանաստիճանի միջև բրինձի պատրաստ լինել։ Դե ինչ, կարծում եմ մոտ 10-15 րոպեից փլավը արդեն կլինի պատրաստ, հեղուկը պետք է քաշվի ամբողջությամբ և նաև ասեմ, որ 5-5 րոպեն մեկ կամ 10 րոպեն մեկ, այսպես մսի կտորները շրջում ենք, որպեսի հավասարաչափ եփվեն և ամեն բան լինի ճիշտ, այսպես։ Դե ինչ, մենք նկատում ենք, որ 90%-ից ավելով հեղուկը քաշված է արդեն, դա նշանակում է, որ ժամանակն է ավելացնելու կանաչին։ Մեկ անգամ կխառնենք և կանջատենք, մնացած ավելորդ հեղուկը ընթացքում արդեն սառչելու, ընթացքում քաշվելու է և հլավը ձեռք է բերելու իրեն բնորոշ տեսք։ Դե ինչ, հարգելի հետևորդներ, պատրաստ է անչափ համեղ բրնձով և հավի մսով փլավը, կարող հավի միսը փոխարինել տավարի մսով, խոզի մսով, ինչով կցանկանաք առասարակ, այսօր ես ներկացրեցի առաջին տարբերակը և հանձնեցի ձեր դատին։
Այսօրվա համար այսքանը, մի շնոր հանդիպում, առայժմ։